Հարգելի լրագրողներ, նորից բարև ձեզ, շնորհակալություն ձեր համբերատարության համար եւ ներողություն ենք հայցում, որ մի փոքր ուշացրեցինք, բայց ձեզ արդեն բացատրել ենք, որ հարգելի պատճառներով։ Ինչպես արդեն նախապես տեղեկացրել էինք, Հարավային Կովկասում տարածաշրջանային այցով գտնվում էր Եվրոպական խորհրդարանի արտաքին հարաբերությունների կոմիտեի անդամներից բաղկացած պատվիրակությունը։ Այսօր Դեյվիդ Մաքալիստերը, ով գլխավորում է այդ պատվիրակությունը, ամփոփիչ մամուլի ասուլիս կանցկացնի կոնկրետ Հայաստանում կատարած այցի վերաբերյալ։ Ես հիմա խոսքը կփոխանցեմ պարոն Մաքալիստերին, որից հետո հարց ու պատասխանի հնարավորություն կլինի։ Շնորհակալություն։ Mr. McAllister, the floor is yours. Good evening, ladies and gentlemen, and thank you for attending this press conference today. And please do accept my apologies for having kept you waiting. Despite my British name, I'm from Germany, and Germans are usually known for being on time. Երկոտիկնայք եւ պարոնայք, շնորհակալություն այս մամուլասուլիսին մասնակցելու համար եւ կներեք ուշանալու համար, չնայած իմ բրիտանական անվանը, ես գերմանացի եմ, իսկ գերմանացիները հայտնի են նրանով, որ չեն ուշանում, ժամանակին են ներկայանում։ I'm happy to be here at this press conference, and I'm just as happy that our EU ambassador, Mr. Shvitalski, is sitting next to me because he's the man for the difficult questions. Շատ ուրախ եմ, որ այս մամուլասուլիսին մասնակցում եմ եւ ոչ պակաս ուրախ եմ, որ կողքս նստած է մեր դեսպանը, պարոն Շվիտալսկին, որովհետեւ բարդ հարցերին հենց նա է պատասխանելու։ Okay, so I'm David McAllister, 46 years old. Ես Դեյվ Մաքալիստերն եմ, 46 տարեկան։ Member of the European Parliament, and since a few months now the new chairman of the Foreign Affairs Committee. Եվրոպական խորհրդարանի անդամ, պատգամավոր եւ արդեն մի քանի ամիս է ինչ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նորանշանակ նախագահ։ I'm also vice president of the European People's Party EPP. Նաեւ Եվրոպական ժողովրդական կուսակցության ԵԺԿ-ի փոխնախագահ եմ։ And my political home is Angela Merkel's Christian Democratic Union in Germany. Քաղաքական տունս Գերմանիայում Անգելա Մերկելի քրիստոնյա դեմոկրատական միություն կուսակցությունն է։ This week, a delegation of 8 members of the European Parliament were in the South Caucasus region. Այս շաբաթ Հարավ Կովկասյան տարածաշրջանում էին Եվրոպական խորհրդարանի 8 պատգամավորներ պատվիրակության կազմով։ The 8 members were a very heterogeneous group coming from 7 different countries and 6 different political groups. Խումբը բավական հայտաբղետ կազմ ուներ, ներկայացված են խմբի կազմում 6 տարբեր քաղաքական խմբեր, խմբակցություններ եւ 7 տարբեր պետություններ։ After 2 days in Azerbaijan and 2 days in Georgia, we are now very happy to be in Armenia. Երկուական օր անցկացնելով Ադրբեջանում եւ Վրաստանում այժմ շատ ուրախ ենք, որ Հայաստանում ենք։ We arrived yesterday from Tbilisi. Եկանք 3 Թբիլիսիից։ And before our meetings, we started yesterday with a visit, by a very moving visit for all participants, to the Museum of the Armenian Genocide. Նախքան մեր հանդիպումները մենք երեկվա օրը սկսեցինք այցելելով հայոց ցեղասպանության հուշահամալիր, այցելություն, որը շատ հուզիչ էր բոլոր անդամների համար։ And we paid our respects at the Genocide Memorial to the deep suffering endured by the great Armenian people last century. Ցեղասպանության հուշահամալիրում մենք հարգանքի տուրք մատուցեցինք նախորդ 100-ամյակի ընթացքում հայ մեծ ժողովրդի գրած խորը տառապանքին։ The highlight of our visit was, of course, a discussion with President Sargsyan. Մեր այցի կարևորագույն հանդիպումը իհարկե նախագահ Սարգսյանի հետ քննարկումն էր, which took much longer as expected. We were very thankful for the President to donate his valuable time.
որ ակնկալվածից շատ ավելի երկար տևեց եւ շատ երախտապարտ ենք նախագահային իր արժեքավոր ժամանակը մեզ հետ անցկացնելու համար։ We also met your Minister of Foreign Affairs, Mr. Nalbanyan, the Speaker of the National Assembly, Mr. Babloyan, members of the Parliament from different political parties, and also my counterpart, the Committee Chairman on Foreign Affairs. Մենք նաև հանդիպեցինք ձեր արտաքին գործերի նախարար պարոն Նալբանդյանին, ազգային ժողովի նախագահ պարոն Բաբլոյանին, խորհրդարանի տարբեր կուսակցություններ ներկայացնող պատգամավորների եւ իմ գործընկերոջը արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահին։ We also met with civil society representatives as well as representatives from the international organizations. Հանդիպեցինք նաև քաղաքացիական հասարակության, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներին։ And we visited an EU-funded project at the Regional State College where the EU supports vocational education from cooks to jewelry restorers and electricians. Այցելեցինք Եվրամիության կողմից ֆինանսավորվող ծրագիրը պետական տարածքային քոլեջում, որտեղ Եվրամիությունը օժանդակում է միջին մասնագիտական կրթությանը խոհարարներից մինչև զարդեր վերականգնողներ եւ էլեկտրիկներ։ Ladies and gentlemen, we are very much encouraged by the conclusion of the new EU-Armenia Comprehensive and Enhanced Partnership Agreement. Տիկնակ եւ պարոնայք, մենք շատ ողջավորված ենք Եվրամիության եւ Հայաստանի միջև համապարփակ եւ ընդլայնված գործընկերության նոր համաձայնագրի կնքմամբ։ This agreement will be the foundation of the deepening of our relations and open new perspectives for cooperation and development. Այս համաձայնագիրը հիմք կլինի մեր հարաբերությունների խորացման համար եւ համագործակցության եւ զարգացման նոր հեռանկարներ կբացի։ You can count on the European Parliament's engagement. Անկասկած կարող եք ակնկալել Եվրոպական խորհրդարանի մասնակցությունը, because the European Parliament in the end will have to give its consent to this agreement. քանի որ վերջում պահանջվելու է այս համաձայնագրին Եվրոպական խորհրդարանի համաձայնությունը։ Therefore, the Foreign Affairs Committee will be preparing a report on this agreement as the basis for our parliamentary consent. Ուստի այս համաձայնագրի վերաբերյալ զեկույց է պատրաստելու արտաքին հարաբերությունների հանձնաժողովը, զեկույց, որը հիմք է դառնալու մեր խորհրդարանի համաձայնության համար։ Armenia is, as you know, a member of the Eurasian Union, and at the same time it is now signing this ambitious agreement with the European Union. Հայաստանը, ինչպես գիտեք, Եվրասիական միության անդամ է եւ միևնույն ժամանակ այժմ ստորագրում է այս հավակնոտ համաձայնագիրը Եվրոպական միության հետ։ This is a demonstration that our Eastern Partnership policy is not a zero-sum game in competition against other regional actors. Այս փաստը վկայում է այն մասին, որ մեր արևելյան գործընկերության քաղաքականությունը զրոյական ընդհանուր հանրագումարային արդյունքով խաղ չէ եւ խաղ չէ, որը մրցակցության մեջ է տարածաշրջանային այլ սուբյեկտների հետ։ Instead, I strongly believe that cooperation of all responsible players is needed to find common solutions to problems that affect many people's lives. Փոխարենը ես խորապես համոզված եմ, որ բոլոր պատասխանատու գործող ուժերի համագործակցությունն է անհրաժեշտ շատ շատերի կյանքի վրա ազդող հիմնախնդիրներին միասնական լուծումներ գտնելու համար։ Ladies and gentlemen, a new government is being formed following the recent parliamentary elections. Տիկնակ եւ պարոնայք, վերջին խորհրդարանական ընտրությունից հետո կազմավորվում է նոր կառավարություն։ This next government will have many challenges to tackle. Հաջորդ կառավարությունը պետք է հանդիպելու է բազմաթիվ մարտահրավերների, որոնք պետք է հաղթահարի, starting with the implementation of necessary reforms such as the reform of the judiciary, the fight against corruption and anti-discrimination. Սկսելով անհրաժեշտ բարեփոխումների իրագործումից, ինչպիսիք են բարեփոխումները դատաիրավական համակարգում, պայքարն ընդդեմ կոռուպցիայի եւ խտրականության դեմ պայքարը։ Improving the business climate and creating economic growth opportunities to boost employment, especially for young Armenians, is a strong expectation from the society, and rightly so. Հասարակությունը իրավացիորեն լուրջ ակնկալիք ունի, որ գործարարության միջավայրը կբարելավվի եւ կստեղծվեն տնտեսական աճի հնարավորություններ, որոնց արդյունքում կավելանա զբաղվածությունը, հատկապես երիտասարդ հայերի շրջանում։ The implementation of the recommendations of the election observers will also be a priority.
ընտրադիտորդների առաջարկությունների իրագործումը նույնպես գերակայություն է լինելու։ As you know, the European Parliament participated in the observation of the parliamentary elections. Ինչպես գիտեք, խորհրդարանական ընտրության դիտարկմանը մասնակցել է նաև Եվրոպական խորհրդարանը։ This delegation was led by Ms. Heidi Hautala, who is also participating in this mission. Այն պատվիրակության ղեկավարն էր Տիկին Հեյդի Հաուտալան, ով նաև այս պատվիրակության կազմում է։ In general, we assessed that the elections were well administered, but shortcomings remain, and we stand ready to support Armenia to address these. Վերընդհանուր գնահատականի համաձայն ընտրությունները լավ էին կազմակերպված, սակայն մնում են որոշակի թերություններ, եւ մենք պատրաստակամ ենք դրանց լուծման հաղթահարման ուղղությամբ օժանդակելու Հայաստանին։ Let me conclude with a word on the role of civil society. Վերջում թույլ տվեք մեկ-երկու խոսք ասել քաղաքացիական հասարակության դերակատարման մասին։ In every country we visit, we always meet with civil society representatives and human rights defenders. Մեր այցելած բոլոր պետություններում միշտ հանդիպում ենք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին եւ իրավապաշտպաններին, մարդու իրավունքների պաշտպաններին։ This morning they updated us on many issues related to the rule of law and fundamental freedoms, abuses by law enforcement bodies, domestic violence, media freedom, labor rights, gender equality and the rights of minorities, to name some of the issues. Այս առավոտյան նրանք մեզ ընդհանուր տեղեկություններ հաղորդեցին իրավունքի գերակայության եւ հիմնական ազատությունների հետ կապված բազմաթիվ հիմնախնդիրների մասին, իրավապահ կողմից չարաշահումների մասին, ընտանեկան բռնության, լրատվամիջոցների ազատության, զբաղվածության եւ աշխատանքային իրավունքների, գենդերային հավասարության, փոքրամասնությունների իրավունքների մասին, ի թիվս այլ հարցերի։ We encourage the Armenian authorities to launch deep reforms on these issues, to involve the civil society in the process, and to ensure impartial, credible, and effective investigations of all alleged human rights violations. Հայաստանի իշխանություններին մենք կոչ ենք անում նշված խնդիրների ուղղությամբ խորը բարեփոխումներ նախաձեռնել, ներգրավել քաղաքացիական հասարակությանը գործընթացին եւ երաշխավորել մարդու իրավունքների ենթադրյալ խախտումների բոլոր խախտումների անկողմնակալ վստահություն ներշնչող եւ արդյունավետ քննությունը։ In this year in November, the Eastern Partnerships Summit will take place. Այս տարի նոյեմբերին տեղի կունենա Արևելյան գործընկերության գագաթնաժողովը։ And I would find it a positive signal if this Eastern Partnership Summit in Brussels could also bring concrete positive results for Armenia. Դրական ազդակ կհամարեի, եթե Բրյուսելում անցկացվելիք այդ գագաթնաժողովը, Արևելյան գործընկերության գագաթնաժողովը կարողանար դրական արդյունքներ բերել նաև Հայաստանին։ On behalf of my delegation, I would like to thank the Armenians Իմ պատվիրակության անունից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել հայերին for their hospitality. հյուրընկալության համար։ The European Union is a partner of Armenia, Եվրոպական միությունը Հայաստանի գործընկեր է։ and the European Parliament is looking forward to interacting with our Armenian counterparts. Եվրոպական խորհրդարանը անհամբեր սպասում է մեր հայ գործընկերների հետ շփումներին։ May God bless your great country, Աստված օրհնի ձեր մեծ երկիրը, your great people, ձեր հիանալի ժողովրդին, and may this country continue to becoming a democratic and prosperous society. եւ թող որ այս երկիրը շարունակի դառնալ ժողովրդավար եւ բարեկեցիկ հասարակություն։ Thank you. And now the easy questions for me and the difficult questions for the ambassador. Շնորհակալություն, իսկ այժմ կարող եք տալ հեշտ հարցեր ուղղված ինձ եւ դժվար հարցեր ուղղված դեսպանին։ Ինչպես արդեն պարոն Մաքալիստերը նշեց, հիմա խնդրում եմ ովքեր հարցեր ունեն մոտենան շատ են լինելու հարցերը, իսկ առաջինին ես կփոխանցեմ միկրոֆոնը։ Առաջին հարց Եվ պիտի խնդրեմ ներկայանաք մինչև հարց տալը։ Tatev Ghazaryan, News AM Information Agency. Mr. Mաքալիստեր, I have two questions. First one, the OSCE Minsk Group co-chairs in their recent statement emphasized that Azerbaijani armed forces fires a strike across the contact line in the Karabakh conflict zone.
This statement is in fact the first address statement during the work of mediators. And the European Union periodically emphasizes and expresses its support to Minsk Group efforts. Do you also share their view included in this recent statement? Երկուացունեմ, պարոն Մաքալիստեր, առաջինացնեմ, որ ԵԱԿ-ի Մինսկի խումբը վերջերս հայտարարություն տարածեց, մատնացույց անելով Ադրբեջանին որպես հերթական հարձակման նախաձեռնողը, եւ դա առաջին անգամ էր նման հայտարարությունն արվում։ Դուք Եվրոպական խորհրդարանը միշտ նշում եք, որ դուք սատարում եք ԵԱԿ-ի Մինսկի խմբին եւ Մինսկի խմբի գործընթացին։ Այս անգամ արդյոք համակարծիք եք վերնշված ԵԱԿ-ի Մինսկի խմբի տվյալ հայտարարության։ Thank you for this question. Շնորհակալություն հարցի համար։ All three European institutions share the same view. Եվրոպական բոլոր կառույցները միակարծիք են։ The Commission, the Member States, and a huge majority of the European Parliament. Խոսքը վերաբերում է 3 կառույցներին՝ Եվրոպական հանձնաժողովին, Եվրոպական միության անդամ պետություններին եւ Եվրոպական խորհրդարանում շատ զգալի մեծամասնությանը։ The status quo in Nagorno-Karabakh is unsustainable. Լեռնային Ղարաբաղում ստատուս քվոն չշարունակելի է։ But this conflict doesn't have a military solution, Բայց այս հակամարտությունը չունի ռազմական լուծում, but it needs an early political settlement in accordance with the international law. Սակայն անհրաժեշտ է վաղաժամ քաղաքական հանգուցալուծում միջազգային իրավունքի նորմերին համաձայն։ The European Union isn't an active player in this conflict, Եվրոպական միությունն այս հակամարտության շրջանակում ակտիվ դերակատար չէ, but we support every diplomatic effort to find a solution. Մենք սակայն կողմ ենք եւ սատարում ենք լուծում գտնելուն միտված բոլոր դիվանագիտական ջանքերին։ That's why the EU continues to fully support the mediation efforts and proposals of the OSCE Minsk Group co-chairs. Ուստի Եվրամիությունը շարունակում է լիովին սատարել ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահների միջնորդական ջանքերին եւ առաջարկներին, including our member state France. որոնցից մեկը մեր Եվրամիության անդամ պետություններից Ֆրանսիան է։ Both sides need to honor their commitments to respecting the ceasefire and resolving this conflict peacefully. Երկու կողմերին անհրաժեշտ է հարգել հրադադարը պահպանելու եւ այս հակամարտությունը խաղաղ ճանապարհով լուծելու իրենց հանձնառությունը։ We in Brussels are concerned over the ongoing arms race, confrontational rhetoric, and recurring incidents that are costing lives on both sides. Brüsselում գտնվողներիս մտահոգում է շարունակվող սպառազինությունների մրցավազքը, արճակատումային հռետորաբանությունը եւ կրկնվող միջադեպերը շփման գծի երկայնքով, որոնք երկու կողմերից էլ մարդկային կյանքեր են խլում։ The European Union encourages the parties to re-engage in the negotiations without preconditions on the basis of the Minsk Group co-chairs proposals. Եվրամիությունը քաջալերում է կողմերին վերսկսել բանակցությունները առանց նախապայմանների, հիմնվելով Մինսկի խմբի համանախագահների առաջարկների վրա։ And the second question, please, The second question was? was about the closure of the OSCE office in Yerevan. On August 31, the OSCE office in Yerevan will be closed. This is because of Azerbaijan's position, which claimed that it's unacceptable for Azerbaijan to hold demining trainings in Yerevan. Taking into account all this, don't you think this position by Baku destructive? Because Armenia was the last country where the OSCE office still operated. Well, this is an OSCE. So, yeah, sure. Երկրորդ հարցը վերաբերում է ԵԱԿ-ի գրասենյակի փակմանը, նախատեսվում է օգոստոսից փակել Ադրբեջանի ապակառուցողական դիրքորոշման արդյունքում, որը հայտարարեց, որ Երևանում ականազերծման դասընթացներ կազմակերպելը անընդունելի է։ Դուք արդյոք ընդունել եք համարում Ադրբեջանի այս մոտեցումը, հաշվի առնելով, որ այստեղ գործող ԵԱԿ-ի վերջին գրասենյակը Հայաստանում գործող գրասենյակն էր։ On the OSCE office closure in Yerevan, Երևանում ԵՀԿ-ի գրասենյակի փակման կապակցությամբ
This is, of course, a matter of the OSCE, not the European Union. Իհարկե դա ԵԱՀԿ-ի խնդիր է եւ ոչ Եվրամիության, But personally, I regret that it wasn't possible to find an agreement on the extensions of the mandate of the OSCE office. Անձամբ ես սակայն ափսոսանք եմ հայտնում, որ հնարավոր չեղավ համաձայնության հասնել ԵԱՀԿ-ի գրասենյակի լիազորության ժամկետի երկարաձգման շուրջ։ Despite the important efforts of the German, then Austrian OSCE chairmanship, to which I pay tribute. Ի հեճուկս սկզբում Գերմանիայի, ապա նախագահող Ավստրիայի որպես նախագահող պետության գործադրած ջանքեր, որոնք ես ցանկանում եմ դրվատել։ OSCE field presences are an important tool to implement the principles of the OSCE, and as you know, the European Union fully supports their work. ԵԱՀԿ-ի ներկայությունը տեղերում կարևոր գործիք է ԵԱՀԿ-ի սկզբունքները կյանքի կոչելու համար, եւ ինչպես գիտեք, Եվրամիությունը լիովին սատարում է այդ գրասենյակների աշխատանքին։ We made this view very clear when we had a conversation with representatives of the international organizations this morning. Այս առավոտյան միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ քննարկման ժամանակ մենք մեր այս տեսակետը հստակորեն արտահայտեցինք։ Right, further questions. Այլ հարցեր, խնդրեմ, տեսպանին բայց։ Սեսակ Գաբրելյան, Ազատություն ռադիո դա որպես լավ, ընտրություններից առաջ ընդդիմությունն ասում էր, որ այդ ընտրությունների որակից է կապված նաև այս համաձայնագրի կնքումը, այս Եվրամիության գնահատականը, արդյոք ձեր այդ գնահատական նշանակում է, որ այդ ընտրությունները որևէ կերպ չեն ազդի այդ համաձայնագրի վրա եւ խնդրում եմ ասեք հստակություն կա երբ կստորագրվի։ You spoke of the election and you said that the election was well administered. Prior to the election, the opposition were claiming that the signing of the future agreements would. Does this now mean that the election outcome will not stop the agreement from being signed? And related question is, could you please indicate whether there's any clarity as to when the agreement will be signed? Well, we're still waiting for the official statements by the OSCE and ODIHR about how the elections were conducted in Armenia, and as long as these statements haven't been presented, I don't think it makes much sense to go into detail. Դեռևս սպասում ենք ԵԱՀԿ ԺՀՄԻ-ի եզրակացությանը Հայաստանում ընտրության անցկացման գնահատականի վերաբերյալ եւ քանի դեռ այդ եզրակացությունը ներկայացված չէ, կարծում եմ առանձնապես նպատակահարմար չէր լինի մանրամասներին անդրադառնալ, մանրամասների մեջ մտնել։ And as Ms. Heidi Hautala, who was the leader of the election observation mission of the European Parliament, pointed out, the elections were well administered. Ինչպես նշեց Եվրոպական խորհրդարանից ընտրությունը դիտարկող առաքելության ղեկավար Տիկին Հեյդի Հաուտալան, ընտրությունը լավ էր կազմակերպված։ But shortcomings remain, and I would always recommend the Armenian authorities to follow the recommendations of OSCE ODIHR. Սակայն մնում են թերություններ եւ ես ցանկացած պարագայում խորհուրդ կտայի Հայաստանի իշխանություններին հետամուտ լինել ԵԱՀԿ-ի առաջարկություններին։ But now the negotiations for the new partnership agreement have begun. Այժմ սակայն արդեն սկիզբ են առել գործընկերության նոր համաձայնագրի բանակցությունները։ And when they will be concluded and with which content in the moment nobody can give you a precise answer. Տվյալ պահին սակայն ոչ ոք ճշգրիտ ձեզ չի կարող պատասխանել թե երբ բանակցությունները կավարտվեն եւ ինչպիսի կոնկրետ բովանդակությամբ։ But this now gives me finally the opportunity to give the floor to our ambassador. Որը սակայն ինձ վերջապես հնարավորություն տվեց, որպեսզի խոսափողը փոխանցեմ մեր դեսպանին։ By the way, who from our job in Yerevan with his team, we very much support his work and we rely on his observations and judgments. Ով իմիջայլոց մեր տեսանկյունից Երևանում կերազանց աշխատանք է կատարում իր թիմով հանդերձ եւ մենք հիմնվում ենք նրա դիտարկումների եւ գնահատականների վրա։
Thank you. I hope that the representatives of the media agree with the last words of you. Շնորհակալություն, ուսում եմ, որ ԶԼՄ-ների ներկայացուցիչները ասված վերջին խոսքերին համակարծիք կլինեն։ I wanted to say that 2 days ago, when Minister Nalbandian went to Brussels to take part in the European Union Armenia Cooperation Council, the question of the current state of work on the new comprehensive and enhanced partnership agreement was discussed. Սակայն ասել որ 2 օր առաջ, երբ Պարտգործնախարար Նալբանդյանը մեկնել էր Բրյուսել, որպեսզի մասնակցեր Եվրամիության եւ Հայաստանի նիստին, քննարկվեց համապարփակ եւ ընդլայնված համագործակցության նոր համաձայնագրի հարցը։ The process of the technical and legal scrubbing is going full steam. Տեխնիկական եւ իրավական մշակումների աշխատանքը լիարժեքորեն ընթացքի մեջ է։ The relevant services of the European Commission are now examining every word, every term, every formulation to make it perfectly in line with the required standards. Եվրոպական հանձնաժողովի համապատասխան ստորաբաժանումները եւ ծառայությունները այժմ ուսումնասիրում են յուրաքանչյուր բառ, ձևակերպում եւ եզրույթ, որպիսի տեքստը ամբողջովին եւ կատարյալ կերպով համահունչ լինի պահանջվող ներկայացվող չափանիշներին։ The Armenian side expressed its hope that the agreement is ready for signing at the Eastern Partnership Summit in Brussels in November. Հայկական կողմը հույս է հայտնել, որ համաձայնագիրը ստորագրման պատրաստ կլինի նոյեմբերին Բրյուսելում անցկացվելիք Արևելյան գործընկերության գագաթնաժողովից առաջ, մինչև գագաթնաժողովը։ And that's the target date which is on the table. Սեղանին դրված տիրախային ամսաթիվը հենց դա է։ I wanted also to note that the negotiations on the partnership priorities, a politically binding document, very important to define the political agenda for our relations, is completed. Նաև տեղեկացնեմ ձեզ, որ ավարտին են հասցվել բանակցությունները գործընկերության կերակայություններ կոչված քաղաքականապես պարտադիր փաստաթղթի համար, որը շատ կարևոր է մեր հարաբերությունների հետագա ընթացքի համար։ But it is now in the process of consultation with member states of the European Union. Այդ փաստաթուղթը սակայն ներկայումս խորհրդակցության կարգով շրջանառվել է Եվրոպական միության անդամ պետություններին։ Because the green light of the member states is a precondition for approving the document. Քանի որ այդ փաստաթղթի հաստատման նախապայման է անդամ պետություններից կանաչ լույս ստանալը, and hopefully in the coming weeks this approval will materialize and the necessary procedure for adopting partnership priorities will be completed. Հուսով ենք, որ մոտակա շաբաթներին այս հաստատումը կստացվի եւ գործընկերության կերակայությունների հաստատման համար անհրաժեշտ ընթացակարգը ավարտին կհասցվի։ When the partnership priorities are approved, then the big say numeric dimension of our cooperation, being the development assistance, will be also finalized. Երբ վերջին մեկնաբանություն, երբ գործընկերության կերակայությունները հաստատված լինեն որպես փաստաթուղթ, մեր համագործակցության թվային հիմնական ցուցանիշն արտահայտող այսպես կոչված զարգացմանը ցուցաբերվող աջակցության դրամական ծավալը նույնպես վերջնականապես կորոշվի։ And here the positive opinion of the European Parliament is also necessary. Որի համար նույնպես անհրաժեշտ է լինելու Եվրոպական խորհրդարանի հաստատումը, դրական եզրակացությունը։ The European Parliament beginning of April examined already the draft. Եվրոպական խորհրդարանն ապրիլի սկզբին արդեն իսկ վերլուծեց նախագիծը։ And I hope that second half of the year the final decision will be taken. Հուսով եմ տարվա երկրորդ կեսին կկայացվի վերջնական որոշում։ We strongly support the new agreement and future cooperation with Armenia. Մենք էականորեն սատարում ենք նոր համաձայնագրին եւ Հայաստանի հետ ապագա համագործակցությանը։ And we are of the opinion that our shared common values and a strong commitment to democracy, human rights and the rule of law should underpin the new agreement and our future cooperation.
Մենք կարծում ենք, որ նոր համաձայնագրի եւ մեր ապագա համագործակցության հիմքում պետք է դրված լինեն միասնական համատեղ արժեքները եւ էական հավատարմությունը ժողովրդավարությանը, մարդու իրավունքներին եւ իրավունքի գերակայությանը։ Ambassador Shvitalsky referred to the role of the European Parliament. Դեսպան Սվիտալսկին անդրադարձավ Եվրոպական խորհրդարանի դերակատարմանը։ And that's why the report prepared in the Foreign Affairs Committee on this agreement will be important for the decision-making process in Strasbourg. Ոստի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում կազմվելիք եզրակացությունը կարևոր կլինի Ստրասբուրգում որոշումների կայացման գործընթացի համար։ The rapporteur for this report Դրալ զեկուցող է նշանակվել։ is my colleague Mr. Laszlo Turkish from Romania, Իմ գործընկերն է Ռումինիայից, պարոն Լասլո Թոկեշը, and he is also a member of this delegation here in Armenia today. ով նույնպես այս պահին Հայաստանում է մեր պատվիրակության կազմում է։ Any Այլ further հարցեր, խնդրեմ ներկայացեք։ Ամեկ պլյուս հեռուստաընկերություն Ռոբերտ Անանյան, Հայաստանում շարունակվում են մարդու իրավունքների կոպտագույն խախտումները իշխանությունների իրավապահների կողմից եւ դրանք փաստացի մնում են անպատիժ։ Ես ուզում եմ իմանալ, արդյոք Սերժ Սարգսյանի Հայաստանի ղեկավարության հետ հանդիպման ժամանակ բարձրացրել եք այս հարցը եւ նրանք երաշխիքներ տալիս են այդ խնդիրները վիճելի դատական գործերը իրավախախտումները վերացնելու հարցում։ Շնորհակալություն։ A1 Plus TV station. Grave violations of human rights in Armenia by authorities as well as law enforcement agencies are continuing. I was wondering if you have raised this issue in your meetings with Sir Sargsyan and with the authorities, and whether there has been a response as to how the contentious court cases and the human rights violations are going to be addressed. So we addressed human rights issues in all our meetings with the President, with the Foreign Minister, with the members of the Parliament, with representatives of the majority, and also with the representatives of the opposition. Հարգելի պարոն, մենք մեր բոլոր հանդիպումներում մարդու իրավունքների խնդիրը արծարծել ենք նախագահի հետ հանդիպման ժամանակ, արտգործ նախարարի հետ հանդիպման ժամանակ, խորհրդարանում հանդիպումների ժամանակ, թե մեծամասնության, թե ընդդիմության ներկայացուցիչների հետ հանդիպման շրջանակում։ We discussed this yesterday evening with the heads of Հարցը երեկոյան քննարկել ենք Եվրոպական միության անդամ պետությունների ներկայացուցչությունների, պատվիրակությունների ղեկավարների հետ։ And this morning we had a long conversation with representatives of civil society organizations. Այս առավոտ էլ շատ երկար քննարկում ունեցանք այս հարցի շուրջ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ You can be very sure that everything we heard, everything we read, everything we saw will feed into our political work in Brussels and Strasbourg. Ամբողջովին հավաստիացնում եմ ձեզ, որ այն ամենը, ինչ մենք լսեցինք, կարդացինք եւ տեսանք, հաշվի կառնվի Բրյուսելում եւ Ստրասբուրգում մեր կողմից իրականացվող քաղաքական աշխատանքի մեջ։ The European Parliament is a well-known fighter for democracy, human rights and the rule of law in the entire world. Եվրոպական միությունը ամբողջ աշխարհում հայտնի է որպես ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ իրավունքի կերակայության համար պայքարող մարտիկ։ And that's why we want to support as European Union the path of Armenia to becoming a prosperous democracy with an active civil society which respects the rule of law. Ոստի մենք ցանկանում ենք Հայաստանին սատարել այն ճանապարհով ընթանալու ուղղությամբ, որ երկիրը կդարձնի բարեկեցիկ ժողովրդավարություն, ակտիվ քաղաքացիական հասարակությամբ, երկիր, որտեղ կհարգվի իրավունքի կերակայությունը, because these are our shared common values in the whole of Europe. քանի որ սրանք են մեր ամբողջ Եվրոպայում միասնական համընդհանուր արժեքները։ Ambassador. I can testify that what the chairman of the Foreign Affairs Committee of the European Parliament said
was an important element of the discussions and conversations. Կարող եմ հաստատել, որ քննարկումների եւ զրույցների կարևոր կետերից է իսկապես եղել այն, ինչ ասաց Եվրոպական խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը։ I wanted to add that next week, next Monday, Armenia and the European Union will conduct its regular human rights dialogue. Հավելացնեմ, որ հաջորդ շաբաթ, հաջորդ երկուշաբթի Հայաստանն ու Եվրոպական միությունը հերթական անգամ կանցկացնեն երկխոսություն մարդու իրավունքների շուրջ։ And all these issues, including the most sensitive issues, the issues so important in particular to the civil society, will be addressed in Brussels next Monday. Մյուս երկուշաբթի Բրյուսելում անդրադարձ կարվի բոլոր այդ հարցերին, ներառյալ զգայուն հարցերին, ներառյալ քաղաքացիական հասարակության համար շատ կարևոր այդ հարցերին։ Okay, any further questions? Այլ հարցեր կան։ Okay, last question. But this is media freedom in Armenia. This is good. Բայց լավ է, լրատվամիջոցների ազատությունը Հայաստանում շատ լավ է։ Ասացիք, որ հանդիպել եք նախագահ Սերժ Սարգսյանի հետ, հարցս հետևյալն է, ինչ երաշխիքներ ունեք, որ այս անգամ էլ չի կրկնվի 2013 թվականի ունեք այդ երաշխիքները, այսինքն որ Հայաստանը վերջին պահին հետ չի կանգնի այս համաձայնագրից ձեր կողմից այսքան օժանդակությունից հետո։ You said you met with President Sargsyan. What guarantees do you have that there will not be a repetition of 2013 and there will not be a last-minute U-turn by Armenia despite all that support you're giving? We had the honor of discussing all political questions in a very open and frank atmosphere with the President for more than 1.5 hours. Մենք պատիվ ունեցանք քաղաքական բոլոր հարցերը շատ բաց, անկեղծ մթնոլորտում նախագահի հետ քննարկելու ավելի քան 1.5 ժամ։ Our exchange of views took much longer than expected. Մեր կարծիքների փոխանակումը ակնկալվածից շատ ավելի երկար տևեց։ So I must tell you that I'm very thankful for the President giving us so much of his precious time. We know that he is, of course, a very busy man. Եվ պետք է ձեզ ասեմ, որ շատ երախտապարտ ենք նախագահին իր թանկագին ժամանակից մեզ այդքան շատ հատկացնելու համար, քանի որ մենք քաջ գիտակցում ենք, որ նա իհարկե զբաղված անձնավորություն է։ But it also showed that President Sargsyan was very interested in hearing the views of the members of the European Parliament, and he answered our questions in a very detailed way. Որ նաև ցույց տվեց, որ նախագահ Սարգսյանը շատ հետաքրքրված է լսելու Եվրոպական խորհրդարանի պատգամավորների տեսակետները եւ նա մեր հարցերին տվեց շատ մանրամասն պատասխաններ։ And now let's look into the future. Հիմա հայացքներս հառենք դեպի ապագա։ Okay, Armenia is a member of the Eurasian Union. 2013, what happened. Շատ լավ, Հայաստանը Եվրասիական միության անդամ է 2013 թիվ, ինչ եղել է։ But now President Sargsyan is ready to sign an ambitious agreement with the European Union. Այժմ սակայն նախագահ Սարգսյանը պատրաստ է հավակնոտ համաձայնագիր ստորագրել Եվրոպական միության հետ։ And this is important for us as a European Union because we make clear that our Eastern Partnership policy isn't a zero-sum game. Եվ սա կարևոր է մեզ որպես Եվրամիության համար, քանի որ մենք հստակորեն նշել ենք, որ մեր արևելյան գործընկերությունը այն խաղերից չէ, որում կա հաղթող եւ պարտվող կամ զրոյական վերջնական արդյունք։ It's not about competition against other regional actors like Russia. Չկա դրա էությունը մրցակցությունը չէ տարածաշրջանային այլ գործող անձանց, օրինակ Ռուսաստանի դեմ։ I strongly believe that each country of the Eastern Partnership Ես խորապես հավատացած եմ, որ արևելյան գործընկերության մեջ մտնող յուրաքանչյուր պետություն needs a tailor-made relation with the European Union which covers, of course, not only our interests, but also the interest of a Pacific country. Եվրոպական միության հետ հատուկ հարմարեցված հարաբերությունների կարիք ունի, հարաբերություններ, որոնք կարձագանքեն
ոչ միայն մեր կարիքներին, այլ նաև տվյալ պետության կարիքներին։ I know the President from many meetings within the framework of the EPP. Նախագահին ճանաչում եմ ԵԺԿ-ի շրջանակում անցկացված բազմաթիվ ժողովներից, հանդիպումներից, And now I do hope that the complicated negotiations in detail այժմ հույս ունեմ, որ մանրամասներով ընթացող բարդ բանակցությունը can be concluded because this will be beneficial for the people in Armenia հնարավոր կլինի ավարտին հասցնել, քանի որ դա շահեկան կլինի Հայաստանի ժողովրդի համար and for businesses. եւ տնտեսվարողների համար։ Mr. McAllister, Mr. Ambassador, thank you very much for your replies and for your time. Հարգելի լրագրողներ, ձեզ բոլորիդ շնորհակալություն ձեր համբերության համար եւ մեր հրավերն ընդունելու համար։ Հաջողություն։